Arman Vartanyan. Arman Vartanyan, բնակվում եմ քաղաք Երևանում, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի դասախոս, դոցենտ, տեխնիկական գիտությունների թեկնածու։ Եվ միևնույն ժամանակ Բարվա ինովացիոն կենտրոնի տնօրենն եմ հանդիսանում։ Մեծարգով պարոն վարչապետ, իմ ղեկավարած ընկերությունը երկար տարիներ զբաղվում է Զենիթ հակակարգտային կայանների արտադրությամբ, տեղակայմամբ, հաջողությամբ արտահանում ենք նաև մասնավորապես 8 երկրներ, բացի ներքին շուկան։ Հարցս հետևյալն է. 18 թվականից հետո անմիջապես ձեր պաշտոնամուտից հետո, այսպես ասենք, դուք բազմիցս հետաքրքրվել եք այս ոլորտին առնչվող խնդիրներով և առիթներ եղել են, որ կասկած եք հայտնել որոշ պետական կառույցների, աշխատակիցների ներկայացրած տվյալներով, որոնք ըստ ձեր պնդումների իրականությանը չեն համապատասխանել, քանի որ դուք ինքներդ վերջնական սպառողներից, օրինակ Արմաս գինիների գործարանում առնչվել եք սեփականատիրոջ հետ բազմիցս և նաև այլ վայրերում, որտեղ հստակ հավաստիացրել են, որ մեր կայանները, մեր արտադրած կայանները էֆեկտիվ են և արդյունավետ, թե համայնքներում, թե սեփականատերերի մոտ մասնավոր հատվածում, այսինքն ցավոք պետք է արձանագրենք, որ տարիներ անց նույն այդ խմբավորումները կամ նորովի նոր փաթեթավորման, այսպես ասեմ, ծվարած պետական կառույցներում շարունակում են կեղծ տեղեկատվություն տրամադրել ձեզ և կառավարությանը, և փաստացի այդ կեղծ տեղեկատվության հիման վրա, այսպես ասենք, արգելք է դրվել համայնքների համար, որպեսզի սուբվենցիոն ծրագրերով դիմեն և կարողանան այդ ծախսերը կիսելով համայնքները ապահովեն հակակարգտային կայաններով։ Բազմաթիվ համայնքներ մեզ դիմում են այդ խնդրով, որ չեն կարողանում դիմել, մերժվում են տարածքային կառավարման նախարարության կողմից և կանգնել են մեծ խնդրի առաջ։ Առիթի դեպքում պատրաստ եմ ներկայացնել տվյալները, թե որ համայնքներն են կոնկրետ։ Հիմա մարդիկ փաստորեն ընկած դոնորներ, բարերարներ են մանգալիս, որպեսզի իրանց հարցերը լուծեն, ինչաթե 2-3 անգրագետի պատճառով, այսպես ասենք, ստեղծվել է հերթական անգամ այդ կեղծ ֆոնը և այլընտրանքը չի առաջարկվում, կամ այնպիսի այլընտրանք է առաջարկվում, որը փաստացի կիրառելի չէ հանրապետության բնակավայրերի մեծ մասում, խոսքը հակակարգտային ցանցերի մասին է։ Խնդրում եմ ձեզանից նորից ուշադրության տակ վերցնել այս խնդիրը, առիթի դեպքում, չգիտեմ, ինչ-որ կերպ հանդիպում կազմակերպել կամ համապատասխան ձեր հանրությամբ պետական կառույցների հետ, որպեսզի ներկայացնենք օբյեկտիվորեն իրավիճակը, որովհետև այդ մարդկանց, որոշ մարդկանց ստեղծած կեղծ շղարշի պատճառով չի ստացվում որևէ կերպ կոմունիկացիան համապատասխան ինֆորմացիան օբյեկտիվորեն տրամադրելու համար։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում այդ թեմայի վրա, եթե անկեղծ ասեմ, ժամանակին շատ մեծ ժամանակ և էներգիա եմ ծախսել և նույնիսկ մի քանի խորհրդակցություններ եմ անցկացրել և հրավիրել ամենատարբեր մասնագետների, ականատես եղել մասնագիտական բախումների, բանավեճերի, մի մասը ասել է էֆեկտիվ, մի մասը ասել է էֆեկտիվ չի, հետո գնացել են տարբեր տեղերում ենք նայել, այո, այդ թվում նաև ձեր նշած ընկերության տարածքում, ով հավաստիացրել է, որ էֆեկտիվ է, հետո կողքի գյուղի բնակիչները ասել են, թե այդ գործիքները աշխատում է և կարկտային ամպերը այդ տարածքից տեղ փոխում են կողքի տարածքներ և այլն, և անկեղծ ասում եմ, ես այո, շատ շահագրգիռ քննարկումներ եմ ունեցել և անկեղծ ուզեցել եմ հասկանամ և եթե շատ անկեղծ լինեմ, բան չեմ հասկացել, որովհետև փաստարկները այնքան շատ են և տարբեր են, կներեք ես էլ դրա մասնագետը չեմ, արդյունքում մենք որոշեցինք հետևյալ վարժությունը առնենք, ասենք հլը տեսնենք աշխարհում ինչ ա կատարվում, հետո պարզեցինք մեզ համար անակնկալ, որ աշխարհում կառավարությունները հակակարգտային, համեմատ դեպս զարգացած երկրները հակակարգտային կայաններ չեն առնում և բաժանում տարբեր սուբյեկտների։
Եվ մենք եկանք այն եզրակացության, որ այն սուբյեկտները, ովքեր համարվում են, թող իրենք գնահատեն, որովհետև այդ նույն հակակարգտային կայանների գործունեության հետ կապված, ես հիշում եմ, համայնքներ են ելում կարկուտը ջարդու փշուրանում, հետո գյուղացիները գալիս, բայց այդ համակարգը ինչի չաշխատեց, հետո հավաստիացնում են, որ աշխատեց, հետո պարզվում է, մեկը ասում է, գազ չկար մեկը մեջը, հետո մյուսն ասում է, կար, բայց այդ գազը չէր, մյուսն ասում է, չգիտեք, կար այն գազներ, բայց այդ գազը որակով չէր, որակ, ես մենք հասկացանք, որ պետք է այդ թեմայից դուրս գանք, բայց, եւ ասացինք, ավելի լավ է միջոցները ծախսենք, օրինակ, հակակարգտային այդ ապահովագրությունը անելու համար։ Հիմա եթե համայնքները, տնտեսությունները, հիմա նույն արմաս ընկերությունը, որը ունի այդ կայանները, կառավարությունը չի իր համար առել այդ։ Ինքը համարել է, որ դա իր համար էֆեկտիվ է, որոշումը կայացրել եկել է ձեր ընկերությունից ձեր կաբերել։ Այս մյուսը չի վստահում։ Այդ էլ առնելու, որ կառավարությունն ասի, այ մենք ձեր կենք բերում ու դնելու են, սկսելու է քննարկումը։ Էլի մարդիկ ասելու են, այ այդ էֆեկտիվ չի, այս ինչի է կառավարությունը, այս կարող է փայեն, այս կարող է ատկատա, այս կարող է էսա։ Կներեք, մենք այդ թեմայի մեջ չենք մտնում։ Հիմա ով այն համայնքը, որ ուզում է ձեռք բերի, խնդրեմ թող ձեռք բերի, բայց մենք որոշել ենք, որ մենք այդ թեմայից դուրս ենք գալիս, եւ մենք ապահովում ենք հակակարգտային ցանցերը ֆինանսավորում ենք, այնտեղ, որովհետեւ կարկուտից, եթե ուզում եք իմանալ, 100% պաշտպանություն ապահովում է միայն հակակարգտային ցանցերը, որից հակառակը որ միշտ չի որ եւ բոլոր դեպքերում չի որ կիրառելի է, բայց տեխնոլոգիաները նաեւ զարգանում են, եւ երկրորդը մենք մեծ միջոցներ ենք ծախսում գյուղատնտեսական ապահովագրության վրա, եւ այդ գումարի մի մասը ճիշտ է քաղաքացիներն են վճարում, գյուղացիները, բայց մի մասը որոշ դեպքերում մեծ մասը կառավարությունն է վճարում, որովհետեւ այո, դուք ճիշտ եք, շատ լավ էլ տեղեկացված եք, ես անկեղծ ուզեցել եմ հասկանալ, բայց 1-2-3 ես հասկացել եմ, որ այս մասնագիտական, գիտական ինձ համար անծանոթ տերմիններով բանավեճերից ես գլուխ չեմ հանելու, եւ մանավանդ ելնելով այն ուղղությունից, որ կառավարությունները հիմնականում ասում են թող ամեն մեկը ընտրի, որովհետեւ այդ ընկերությունների բախումն էլ կա, մեկն ասում է իմնա էֆեկտիվ, մեկ ասում է իմնա էֆեկտիվ, ինձ համար վճռականներ են բանը, որ շրջակա գյուղերի բնակիչները այդ որ խոսացինք, ասում են, իրանք է բողոքում են, ասում են, այդ սարքով կարկուտները իրանց այգիների վրայից քշում են, բերում են այդ կարկուտները մեր գլխին են թափում, որը էլի չգինեմ, ամենայն հարգանքով դուք մասնագետ եք ես, բայց ուրիշ մասնագետներն էլ են մասնագետ, եւ ես չեմ ուզում որևէ մեկի մասնագիտական հմտությունը կասկածի տակ առնել, բայց ես X-ի հասկացա, որ դա մեզնից չափից շատ ժամանակ եւ էներգիա է խլում, եւ մենք չենք կարողանալու լուծենք։ Մի դեպքում սենց գնանք, մեղադրվելու են կոռուպցիայի մեջ, հետո կողքի գյուղում կարկուտ եկավ, մեզ ասելու են, բերիք դրիք այդ կարկուտները, լցրիք մեր գլխին, այնտեղ տանեն գնալու այն երրորդ գյուղը, եւ այլն, հետո բնապահպաններն են գալու, որ բանին թռչուններին բան են կանում, չենք թողում նորմալ դռնեն, եւ այլն, եւ այդպես ձայնը, մենք կարծում եմ ճիշտ տեղ ենք ասել, ապահովագրում ենք, սուբսիդավորում ենք հակակարգտային ցանցերը։ Մնացածը, ով որ տնտեսությունը կուզի, գյուղատնտեսական տնտեսությունը շատ լավ թող տանեն, ձեռք բերեն, տեղադրեն, որ համայնքը կուզի, բայց էլի սուբսիդավորման գործում կառավարությունը այդ մասնակցություն ես չեմ պատկերացնում, համեմատ դեպս եթե մի հատ լրացուցիչ փաստարկ հանկարծ իհարկե չգա, ես մի հատ էլ հարցին կանդրադառնամ, բայց եթե նոր փաստը ինձ հայտնի չեղավ, կներեք, ես դիրքորոշումը չեմ փոխել։ Շնորհակալություն եւ